Կիսաբացվում ուտելիքներ սապարող մարդկային մտքեր, յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ Ամուսնու անսպասելի մահը ոտքից գլուխ շրջեց երիտասարդ կնոջ կյանքը։ Կյանքը երկրորդ անգամ դասավորելիս Ռուզաննան չսխալվեց, բայց անսպասելի հիվանդությունները հյուծեցին ամուսիններին ու դարձան անելանելի դրության պատճառ։ Ինչու է 34-ամյա կինը պարբերաբար ինքնասպանության մասին մտածում։ Ինչու են հյուծված երեխաները ու ինչ ցավոտ իրականության մասին է խոսքը, կիմանաք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Հուսալքության պահեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորում եք մեր առաջին հյուրը, Ռուզաննա Գրիգորյանն է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հաճելիորեն զարմացա, երբ տեսա մի արտահայտություն, մի բնակավայր, որտեղ մենք երկուսս էլ ծնունդ ենք առել, դա Չարբախտն է։ Այո։ Դուք ինձանից 2 տարի շուտ և որքան էլ որ զարմանալի է, մենք նույն դպրոցն ենք գնացել, բայց իրար չենք հանդիպել տարիքային տարբերության պատճառով։ Դուք քիչ եք սովորել, ես էլ ուշ եմ եկել այդ դպրոց։ Եվ այսպես Չարբախտ, դուք ապրում եք սովորական, ծնունդ եք առնում սովորական մի ընտանիքում, որտեղ անսովոր մի երևույթ էր, որ ձեր հայրը կյանքի զգալի մասը անցկացրել է ճաղերից այն կողմ, ինչի։ Իմ հայրը նստած է եղել 21 տարի։ Բայց այդ ընթացքում դուրս ա եկել, նորից նստել ա, դուրս ա եկել, մենք ունեցել ենք ընտանիք։ Եղել ա հայրս, մայրս և եղբայրս։ Ինչի պատճառով էր նա անընդհատ կալանավայրում։ Խուլիգանություն, անշնորհքություն, ջեբկիրություն, ես դեմ էի։ Մայրիկը շարունակում էր ապրել նրա հետ, երբ որ կալանավայրից վերադառնում էր։ Իմ երեխաների հայրն ա, ինչքան է վատ ամուսին լինի, իմ երեխաների հայրն ա, ես չեմ կարա, ասենք, նրան։ Ինչպես Հայաստանում շատ կան այդ։ Այո։ Դուք էլ եք այդպես կարծում, որ անկախ բոլոր հանգամանքների, իրավիճակներին, պահվածքին, հայրիկին, նա միևնույնն է ձեր հայրն է, և դուք էլ շարունակում եք նրան հենց այդպես ընկալել։ Իհարկե, նա որ դուրս էր գալիս, շատ լավ հայր էր մեզ համար։ Ինչով էր լավը։ Խաղում էր, տարբեր այգիներ էր տանում, բայց երկար ժամանակ չէր մնում, ամենաշատը մնում էր մի տարի դուրսը, նայց հետո նորից ձերբակալվում էր։ Տենց անցան տարիներ, ես սովորում էի 158 դպրոցում, միջև 4-որ դասարան, նրանից հետո տեղափոխվել եմ Խալբերտ, Խալբերտ տատիկիս տանը։ Իսկ ինչու փոխեցիք բնակության վայրը։ Որտեղ մայրիկիս դուր չէր գալի, ասենք կվարծիրա, իսկ ընդեղ ունենք սեփական դաչա, տատիկս ուներ դաչա, մենք տեղափոխվեցինք Խալբերտում ու սովորեցի Խալբերտի երկրորդ համաթիվ երկրորդ դպրոցում, միջև 8-րդ դասարան։ Մայրիկը շուկայում էր աշխատում։ Այո, Մալացիայի շուկայում, հագուստ էր վաճառում, ասենք պոնչիկ, պերաշկի, այտենց բաներ, որ կարողանար մեզ ինձ և եղբորս պահեր։ Ինչով էր եղբայրը զբաղվում ու տարիքային տարբերությունը ինչքան է ձեր։ 10 տարի, իզնից փոքր է 10 տարի եղբայրս։ Այսինքն ենթադրում եմ, որ կալանավայրում գտնվելուց հետո հայրը վերադարձել է և եղբայրս ծնվել է, սերվել է ձեր եղբայրը։ Ծնվել է, դարձել է մի տարեկան, նորից պապաս չէ, 6 ամսեկան, նորից պապայից ձերբակալել են, ուտել շարունակ 21 տարի։ Ձեր մոտ որևէ այսպես փոփոխություններ կյանքի երիտասարդ տարիքում չի լինում, բայց շատ վաղ եք ամուսնանում։ Այո, 17 տարեկանում։ Դա ինչ էր, փախուստ են հանգամանքներից, որտեղ ընտանեկան պայմաններից ելնելով դուք գտնվում էիք, ինչ էր։ Մայրս աշխատում էր Մալացիա տոնավաճառում և այնտեղ կիսուրս էլ էր աշխատում, ես որ գնում եմ մայրիկիս մոտ, իմ կիսուրը տեսնում ա ինձ, ասում ա, որ տղաս ազատվել ա բանտից, ամուսինս էլ ա ձերբակալված եղի, ես ուզում եմ իմ տղային ամուսնացնեմ։ Ինչն ինչի պատճառով էր ամուսինը։ Ամուսինը նորից գողության պատճառով։ Ձեզ համար նորմալ էր, որ հարդեմուտոր սովորական բան լիներ, բայց մաման ասում է, ես դեմ եմ, չեմ ուզում, ես 21 տարի ասենք վարվել եմ իմ ամուսնու ձեռը, հիմա չեմ ուզում նույն տանջանքների մեջով իմ աղջիկը անցնի։ Կիսուրս ասում է, բանը, հիմա տղայա սխալվել է մի անգամ, հիմա որ ամուսնանա երեխաներ կունենա, հետ կկայնի այդ ճանապարհից, շրջապատը անգ է։ Իսկ դուք։ Ես էլ 17 տարեկան էի, շատ բան չէի հասկանում։
Այդպես վերացական էիք քննարկում ամուսնու այդ տղամարդու հարց, թե գոնե տեսել էիք, շփվել էիք։ Չէ, ոչ տեսել եմ, ոչ շփվել եմ։ Եկել են մեր տուն ինձ տենալու, ես նոր իմացել եմ, որ ինքնա արագ ստացվեց ամեն ինչը։ Մի շաբաթվա մեջ, մի քանի օրվա մեջ, չէ։ Չճանաչեցիք, չհասկացաք, ի վերջո սխալվող էր։ Ասենք կիսուրն ու մաման են իրար տեսել, իրար հետ աշխատել, այտենց ա եղել իմ ամուսնությունը, այտենց ամուսնացել եմ։ Ձեր Անդրանիկ ամուսնության ամուսնանունը Անդրանիկ էր։ Անդրանիկ էր, այո։ Եվ կյանքի ընթացքում ինչ որակներով հասկացաք, որ օժտված է ամուսինը, Անդրանիկը, ինչ տեսակ տղամարդ էր։ Ինքնի հետ սեր ուներ, բայց ընտանիքի ընտանիքի հետ շատ լավ, լավ ամուսին է եղել այդ 2 տարվա 4 ամսվա մեջ, նույն կիսուրը սել, կեսրարը սել, տեքոր կնիկ ունեի տան մեջ։ Ես իրանից ասենք բողոքելու տեղ չունեմ, իմ կիսուրը իմ համար եղել է մայր, որը չեմ տեսել իմ ընտանիքում, տեսել եմ կիսուրիս ընտանիքում։ Ամուսինս խմելու հետ սեր ուներ, որը իրան չէր կարել, ինքը բուժվում էր։ Որքան էր ձեր տարբերությունը տարիքային։ 13 տարի։ Եվ նա արդեն լուրջ առողջական խնդիրներ ուներ, որոնք շատ դեպքերում ասում են հենց խմիչքից է գլուխ բարձրացնում, բայց ոչ միշտ է դա։ Լյարդի ցերոզ։ Լյարդի ցերոզ էր իր մոտ։ Ու ուներ բրոնխ ասթմա, որը լի չէր կարելի խմիչքը ինքը որ օգտագործել, ինքը չաշաում էր խմիչքը, ոչ թե խմում էր։ Ինչ էր անում խմիչքը։ Չարաշաում էր, ավելի շատ էր ինքը խմում։ Որն է դրա սահմանը։ Ասենք կամ որ խմում են, ուտում են, բայց ինքը խմում էր, չէր ուտում։ Մենակ խմում էր։ Ամբողջ օրվա ընթացքում խմում էր։ Հա, ու ասում էր մի օր կոմավան պատճառը, տղա ջան, խմիչքն ա լինելու մեղք էս։ Իսկ ինչ տեսակ էր իրեն պահում, երբ որ ալկոհոլի ազդեցության տակ էր։ Խմում էր ու գնում էր քնելու, ոչ կռիվ, ոչ խոսակցություն, շատ հանգիստ էր իրեն պահում։ Այդ հարցում գոնե բախտը ձեր վերել է, որովհետև շատ դեպքերում ձեր փոխարենն ստաց կանայք ստիպված դուժողի կարգավիճակում են։ Չէ, անշնորհքություն իրան երբեք թույլ չի տվել։ Ծնվեց ձեր առաջնեկը։ Սարգիսը։ Ահա։ Երբ տղասը անցավ տենց 8 ամիս, 8 ամիս հետո նորից իրան տարան բուժելու։ Բուժվավ, դեղերից հետո իրան զգուշացրել են, եթե մի բաժակել դու խմես, դու կմահանաս։ Ինքը արդեն արխայինացավ, որ տղեն ծնվելա, ասաց ես էլ կորցնելու բան չունեմ։ Ասի բա որ դու չունես, բա ես։ Այդտենց ինքը էլ ձեն չանեց, տղաս 8 ամս է կաներ ու սաղ եղավ արակ, ինքը ոչ անկողնային հիվանդա եղե, ոչ ասենք հիվանդանոցում, մի օրվա մեջ, սաղ ամեն չը կատարվավ մի օրվա մեջ։ Իրա մահը եղավ մի օրվա մեջ, արդեն տղաս 8 ամս է կաներ։ Ինչ որոշում կայացրեց մեր այսօրվա հյուրը ամուսնու մահից հետո, ինչ կերպ դասավորվեց նրա կյանքը, ինչ էր սպասվում նրան առջևում, փոքրիկ դադարից հետո մենք կշարունակենք պատմությունը հերոս միացել։ Երկրիթիվ մեկ թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Կավորությունը ու դրա նկատմամբ անտարբերությունը հեշտությամբ կարող են չարիքի հիմք դառնալ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը ձեր աջակցությամբ կանգնում է այն ընտանիքների կողքին, ովքեր դժվարության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ այսպես ամուսնու մահից հետո դուք շարունակում եք ապրել սկեսուրի ընտանիքում։ Մահից հետո մի տարի ապրել եմ այդ ընտանիքում։ Եվ ինչու հեռացաք 1 տարի անց։ Որտեվ արդեն անիմաստ էի գտնում իմ մնալը իրենց տանը։ Ունեի տեքոր կնիկ երեխաներ, բոլորը աշխատում են, ես ու տղաս էի մնում։ Որոշեցի հենց իր տարու օրը Անդրանիկի կանգնեցի բոլորի դեմը հարազատների, ասի ես
չեմ մնում ստեղ, ես արդեն գնում եմ մեր տուն։ Կիսուրս վատացավ, ուշքը գնաց ընկավ, որ նոր հասկանում եմ, որ իմ տղան մահացել է, ես քեզանով էի մխիթարվում, ուրախանում, ասի հա մամ ջան, ես էլի չեմ գնում Հավիտյան, դու կգաք ձեր թորնիկին կտենակ, ես կգամ, բայց իմ մնալը ստե անիմաստ է, ես ուզում եմ գնամ։ Որոշեցի։ Երկար էիք մտածել մինչև այդ որոշումը կայացնելը։ Թե համապատրաստից դա տեղի ունեցավ։ Չգիտեմ, մի անգամից իմ մոտ։ Ահա։ Այդ դա ստացավ։ Իսկ մայրիկի հետ խորհրդակցել էիք, նա սպասում էր ձեզ տանը, գիտեր, որ գնալու եք հետ։ Ես ասում եմ, իմ երեխան է, ոնց կարամ ես նրան ներս չընդունեմ իր երեխայի հետ միասին։ Երկու օր հետո գնացի մեր տուն, երեխայիս վեկալա գնացինք արդեն մեր տուն։ Աշխատեցի, երեխային պահեցի։ Ամուսնուս մահից 4 ամիս հետո հայրս ազատվավ կալանավայրից։ Նա ռակ էր, թոքերի ռակ, մահացավ, հայրս նույնպես մահացավ։ Դա ինչ որ ձև փոխեց կենցաղը ձեր ընտանիքի, չէ՞ որ նա չկար, ի վերջո շատ դեպքերում անընդհատ դուք էիք աջակցում նրան ճաղերից այն կողմ եւ նրա կողմից ոչ մի օգնություն չկար։ Լուսահատություն, լքվածություն։ Ֆիզիկական ներկայության բացակայության պատճառով։ Այո, ամենց համ ֆինանսապես։ Ահա։ Դենս սկսեցի ես աշխատել, որովհետև եղբայրս էլ էր փոքր։ Սենք գնում էր հարևանների տունը գործ էր անում գումարով։ Մի հուզվեք, որպես ով սկսեցիք աշխատել, ես խնդրում եմ ջուր եւ անձեռոցիկ։ Մայրս էլ առողջություն չուներ, մայրս ասեց Ռուզան ջան, հիմա հայրես, մայրես, եղբայրես, սաղ դու պետք է ստանա, կառավարես ամեն ինչ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Սկսեցի աշխատել, ասել կես ոչ սովորել եմ վարսավիրական, բայց գումարով հարևաններին, ծանոթներին, գումարով սրսկում էի անում, ես իսկով սովորել էի։ Վարսավիրականը, որ չկարողացա գումարի պատճառով շարունակել, որ առաջ գնայ, ես դուրս եկա, ասի ավել լավ աշխատեմ, քան ստե բանը սովորեմ։ Որպես ով էիք կարողանում աշխատել, ինչ գործ գտաք։ Էլի Մալացիայում հագուստ էի վաճառում։ Ահա։ Գնացի Կիսուրիս մոտ, Կիսուրիս։ Իսկ երեխայի խնամքով ով է զբաղվում։ Էլի ես։ Հիմա եմ, միչև հիմա երեխան իմ մոտ։ Չէ, այդ փոքր հասակում երեխային, ի վերջո։ Մաման, մաման, Կիսուրս, Տեկուրս կինը, տալս, միչև առաջի դասարան, ասենք համ իրանց մոտ ամնաց է, համ իմ մոտ, բայց առաջի դասարից արդեն իմ մոտ ամնում, ինքը հիմա 15 տարեկան է մեծ տղաս։ Շատ դեպքերում Տեկուր կանանց միչև եւս վատ հարաբերություններ են լինում, ոչ միշտ է, որ դրանք վերլուծության հնարավորություն են տալիս, բայց ձեր դեպքում ոչ միայն լավ է եղել, այլ նաև պատճառ ու սկիզբ է եղել երկրորդ ամուսնության, հենց Տեկուր կինը։ Ինչ դեր ունեցավ Անժելան այդ հարցում։ Անժելան եղել է իմ ընկերուհին, 10 տարվա ընկերուհին։ Գնում գալիս էինք իրանց տուն, մոտիկ էինք իրանց հետ, իր Տեկուրը, Խաչատուրը, իմ երկրորդ ամուսինն է, էլի նույն ձերբակալված էր։ Գնացիմ այնտեղ իրանց տուն, ընկերուհուս տուն, ընկերուհիս խոսում էր Խաչատուրի հետ, Խաչատուրը իմացավ, երբ ես գնում եմ իրենց տուն, ասեց Անժելա, ում հետ ես խոսում, ասեց Ռուզանի, բա Ռուզանը ասեց ով է, ասեց այտենց չես իմանա, Գայանին գիտես, Գայանի աղջիկն է, Խաչատուրը մամայով է, ասենք ինձի ճանաչել, բայց այտենց ճանաչել է որպես հարևաններ, բայց չի իմացել, որ Ռուզանը, ես նույն Ռուզանն եմ, որ ինքը իմ հետ պտտես խոսեցինք, շփվեցինք, ասեց ես հեսա շուտով դուրս եմ գալի բանտից, ես էլի չհավատացի, որտեվ ինքան բան եմ տեսեք կյանքում, ես ոչ մեկի հանդեպ իմ բանը կորց, հավատը կորցրել եմ կյանքի հանդեպ։ Ինչու էր նա կալանավայրում։ Անշնորհքություն, խուլիգանություն, էլի ընկելեր շրջապատ, եւ իր մայրը մահացել էր երկու շաբաթ հետո, ինքը ընկել էր շրջապատ, այդ պահի ազդեցության տակ ինքը դիմել էր այդ քայլերին իր ընկերոջ հետ։ Դուք փորձել եք շփվել տղամարդկանց հետ, ովքեր կյանքի ինչ որ փուլում անշնորհքություն, ինչպես դուք եք ասում, իրենց ցույց են տվել եւ ճաղերից այն կողմ չեն եղել։ Չէ, ես իմ գործը տվել եմ աշխատանքին, իմ ընտանիքին, մորս, եղբորս եւ իմ տղային։ Լավ, ընտրության հարցում հայրիկին չեն ընտրում։ Միանշանակ դա
Ենթադրենք, որ այդպես էլ պիտի լիներ։ Թե առաջին տղամարդու, թե երկրորդ տղամարդու դեպքում սա բացարձակ մեղադրանք չէ։ Ուզում եմ հասկանալ, ինչու եք պարզապես ընտրել միշտ կալանավայրից տղամարդկանց։ Ես ասենք, էլի չեմ հավատացել դրան, բայց իրան ճանաչելով, որ ինքը լավ անձնավորություն է, եղե, ոնց կարող է ինքը, ասենք, ձերփակալվի նորից դուրս գա, ես չեմ հավատացել դրան, ու հետո իմացել եմ, որ բանը ինքը ընկել է շրջապատ, ինքը այդ մարդը չի եղել, թե հարևանն է, թե իրանց ընտանիքը ճանաչելով, իմ հավատը չէր գալի, որ խաչատուրը կարող է ձերփակալված լինի։ Գնացի ընկերուհուս տուն, ընկերուհիս ասեց, այսօր հույրեր ունենք։ Ասեցի, ով ասես, չեմ ասի, կգա կտենաս, դե մտքով չանցա, որ կարող է խաչատուրն է կալանավայրից ազատվում։ Ընկերուհիս ասեց, դու մնա մեր տանը, մենք գնում ենք, տեղ մարդ կա, դիմավորելու գանք։ Գնացին ընկերուհիս խաչատուրի հետ, վերադարձան տուն։ Վերադարձան տուն, խաչատուրը ասեց, որ բանը, ես ուզում եմ քո հետ ընտանիք կազմեմ։ Գիտեր արդեն, որ այնտեղ էիք լինելու, հա, պլանավորած։ Հա, խաչատուրը գիտեր, բայց ես չգիտեի, որ ինքը դուրս է գալու, իմ տեկորկինը գնացել է իրան դիմավորելու, որ խաչատուրը մտավ իմ համար զարմանալ էր, ոնց կարա, ինքը հելը 2 տարի ունի, 2 տարի որ նստել է, ոնց կարա 2 տարի ու հիմա ես խաչատուրին տերում եմ իմ դիմացը կանգնած։ Ու ի՞նչ տպավորություն ունեցաք, որպես առաջին տպավորություն։ Զարմացա եւ ուրախացա։ Իրականում ուրախացաք։ Իրականում ուրախացա։ Հասցրել էիք ինչ որ արդեն զգացմունքներ ունենալ այդ տղամարդու հանդեպ։ Այո։ Հերախոսը։ Ինչ եք ամաչում, եթե դրանք կան, դրանց մասին պետք է բարձրաձայնել ու հպարտությամբ խոսել։ Ձեր առաջին ամուսնությունը չէր, երկրորդն էր արդեն, իսկ Խաչատուրի դեպքում նա ամուսնացած չէր եղել եւ ձեզ մոտ կար տարիքային տարբերություն, նա 6 տարի ձեզանից փոքր էր։ 81 թիվ ես եմ, 87 ինքն է։ Խաչատուրը։ Եվ 6 տարվա տարբերությունն է։ Եվ այս դեպքում ձեր ձեռքը դուք ասել եք, որ ոչ թե պետք է խնդրել մայրիկից, այլ կեսուր մայրիկից։ Այո, կեսուր մայրիկից։ Ինչպես գնաց Խաչատուրը այդ քայլին։ Սկեսուրս եկավ մամայից տուն, Խաչատուրը իր եղբայրը, եղբայրների հետ եւ տեքոր կնոջ հետ, որտեղ ինքը մայրիկ չուներ, մայրիկը մահացած էր իրա։ Եկան մամայից տուն եւ Խաչատուրը ասեց, ես տատի ջան ուզում եմ, որ Ռուզանի հետ ընտանիք կազմեմ։ Կիսուրը սկսեց լացել, ասեց, տղա ջան, եթե դու ընդունես իմ թոռանը, ես քեզ չեմ տարբերի իմ տղայից, իմ Անդրանիկից, ես տարբերություն չեմ դնի քո եւ իմ տղայի միջև։ Այդպես էլ եղավ։ Այդպես է եղավ։ Այսինքն ընդունեց։ Ընդունեց։ Սարգիսին որպես որդի։ Իսկ Սարգիսը ի վերջո մեծ էր արդեն այդ տարիքում, չէ՞։ Մեծ էր։ Գիտակից էր։ 10 տարեկան էր արդեն։ Սարգիսը այդ վաղ 10 տարեկան էր։ Մանավանդ որ դա շատ կարևոր շրջան է տղամարդկանց համար, հոգեբանները կվկայեն, տղաների համար, որոնք դառնում են տղամարդ։ Ու ինչ կերպ վերաբերվեց Խաչատուրի ներկայությանը ձեր կյանքում հայտնվելուն։ Նորմալ, շատ լավ են իրար հետ։ Խաչատուրը տարբերություն չի դնում իր երկուսի մեջ եւ Սարգիսի մեջ։ Տարբերություն չկա, ընդունում է որպես իրան մեծ տղա։ Այսինքն դուք առաջ անցնելով ասացիք արդեն այն մասին, որ համատեղ կյանքում Խաչատուրի հետ 2 երեխա եք ունենում։ Այո, Խաչատուրի հետ համատեղ կյանքում ունենում եմ 2 երեխա։ Առաջինը տղա է, երկրորդը տղա է, երրորդը աղջիկ։ Տղաս 4 տարեկան է, իսկ աղջիկս 2 տարեկան։ Եկեք ձեր տղամարդուն, ում հանդեպ դուք այդքան ջերմությամբ եք լցված, Խաչատուրին Տոնոյան հրավիրենք տաղավար, դիմավորեք։ Բարի երեկո, Խաչատուր։ Բարի ձեզ։ Ինձ ամենաշատը հետաքրքրում է այն, որ ինչպես դուք գնացիք սկեսուրից ձեռքը խնդրելու տիկին Ռիմայից։ Հիշու՞մ եք այդ օրը։ Շատ լավ։ Ոնց տեղի ունեցավ։ Դե արդեն հետ կանգնելու ճանապարհ չկար։ Որոշված եկել էի։ Ա, հետ կանգնելու, որտեղ դուք ինքդ էիք որոշել դրա պատճառը։ Ամեն խոսք էի տվել։ Ում։ Ռուզանին։ Ահա։ Որ մենք իրար հետ ենք լինելու, ամուսնանալու ենք։ Ճիշտ է, չէր հավատում։ Բայց դե փաստը մնում է փաստ, որ եկա ու եղավ։ Օրն եմ ուզում օրը հիշել, որ շատ լավ եք, ինչպես ասում եք, տպավորված է։ Ինձ ասացին, որ եկել են իր հարազատները։ Այդանք տենանք։ Ես, մեզ եղբայրս եւ եղբայրս կինը։
գնացինք, որտեվ ցավոք սրտի մայր չունեմ, ոչ էլ հայր։ Իրանք էին միակ մեծ հարազատները։ Գնացինք, հոսացինք, ճիշտ է, մի քիչ դժվարությամբ, բայց դե ոնց են ասում, երկու ոտս դրել էի մի կոշիկին, չէ, մտիլն է։ Ձեզ նախկին սկեսուրը ներկա կնոջ, խոսք տվեց, որ եթե դուք որդուն առաջին ամուսնությունից Սարգսին ընդունեք այն կերպ, ինչպես որ պիտի ընդունեք, նա ձեզ որպես հարազատ կընդունի և չի տարբերի մահացած որդուց, այդպես էլ եղավ։ Հենց այդպես էլ եղել է, մինչև հիմա։ Նույնչափ ջերմություն, հոգատարություն ու հարազատություն կա ձեզ։ Անպայման։ Ձեր կինն արդեն ինձ պատմեց այն մասին, որ մոր մահից երկու շաբաթ անց են սկսվել ձեր դժվարությունները, երբ որ դուք վատ շրջապատ եք ընկել։ Ճիշտ է։ Ինչ է նշանակում վատ շրջապատը, այդ ինչ շրջապատի մասն էր խոսքը։ Ընկերների խերն էր էլի։ Ուր տարավ այդ խերը ձեզ։ Կալանատուն։ Ինչի պատճառով, ինչ էի կարել։ Գողություն։ Ինչ էի գողացել։ Ես չեմ գողացել։ Ներկա եք եղել։ Ինչ էին գողացել։ Ասում են ոսկեղեն։ Ոնց գնացիք այդ քայլին, բա։ Եթե նույնիսկ անմիջական գործողությունը կատարող դուք չեք եղել, բայց ներկա։ Դե վախտ, ընկեր հարաբերությունները շատ լավ էր։ Ես էլ մի քիչ տարվել էի մամայի մաման օրվանից, հետո գնացի ու էլ չիմացա։ Ինչ որ բան փոխեց ճաղերից այն կողմ ձեր մտածելակերպի եւ շատ բան։ Ինչ ընկեր, որովհետեւ չկա։ Ես եմ իմ ընկերը, ոչ էլ հարազատ կա։ Դուք բոլոր ծափահարում եք հարգելի հանդիսատես, բայց ինչ որ տեղ ես համաձայն չեմ դրա հետ։ Դուք կյանքի բերումով գուցե եկել եք դրան, որ ընկեր չկա, բայց մեզանից շատերի կյանքում կան ընկերներ, որոնք մեզանից գուցե ավելին են անում մեր համար։ Ինչպես իմ դեպքում։ Հիմա իմ ընկերս իմ կինն է։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Լավ, այս դեպքում ավելի համոզեցիք ինձ, որ կինն է ավելի մտերիմ դարձել ձեզ որպես ընկեր, իրականում հենց այդպես էլ պիտի լինի ամուսնական հարաբերություններում, ասում են։ Դժվարությունները ձեզ հանգիստ չեն տալու յուրաքանչյուր առումով, խոսքը նաև սոցիալական պայմաններին է վերաբերում։ Որտեղ ծնվեց ձեր ընտանիքը, ինչպես սկսեցիք ապրել, որտեղ էր բնակության վայրը։ Խալբեր դաչաներում, նույն տեղը, որտեղ որ Ռուզաննան էր ապրում։ Պրոստը մենք իրանք 8-րդ փողոցում էին, մենք 6-րդ։ Երկու փողոցի տարբերությունը։ Վարձակալական հիմունքներով էր։ Չէ։ Ձեր տունն էր։ Մամայիս տունն էր։ Ահա։ Մամայիս գնաց տունն էր։ Ես էլ եմ բնիկ Չարբախտ եղը, ես էլ եմ ընդեից եկենդե, բայց 2001 թվից եմ ես եկենդե։ Փոքր էր տունը, մենք էլ 3 եղբայր, ինչե մամայի ընտանի լինելը իրար հետ ենք ապրել։ Տղես որ ծնվավ, այդքան շատ չէր դժվարությունները։ Իսկ աղջիկս որ ծնվավ, արդեն ոնց որ մի քիչ սանրացա։ Դե Զաքոս մի քիչ մեծ էր, հասկանում էր, ներախեքն էլ փոքր էին։ Իրականում չեք զգում ոչ մի տարբերություն։ Ոչ մի տարբերություն։ Տարբերության դրանց չլինելու և ուրիշ հանգամանքների մասին կիսաբաց լուսամուտները կվերադառնա խոսելու հեռուստատեսային տաղավար մի քանի րոպեից, հեռումի գնացեք։ Հուսալքության պահեր, կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ամուսնու անսպասելի մահը ոտքից գլուխ շրջեց երիտասարդ կնոջ կյանքը։ Կյանքը երկրորդ անգամ դասավորելիս Ռուզաննան չսխալվեց, բայց անսպասելի հիվանդությունները հյուծեցին ամուսիններին ու դարձան անելանելի դրության պատճառ։ Ինչու է 34-ամյա կինը պարբերաբար ինքնասպանության մասին մտածում։ Ինչու են հյուծված երեխաները ու ինչ ցավոտ իրականության մասին է խոսքը, կիմանաք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Հուսալքության պահեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ռուզաննա, երբ գլուխ բարձրացրեցին ձեր առողջական խնդիրները, երկու երեխաները ծնվել էին արդեն։ Այո։ Ինչի մասն էր խոսքը, ինչ խնդիրներ։ Ունեմ գլխի սպազմ, ուղեղի սպազմ, սրտի պրոբլեմ, նևրոզ։ Գնացի բժշկի, ինձ նշանակեցին դեղեր, ֆինանս չունենալու պատճառով
Ես չկարողացա այդ դեղերը գնել, որը պետք է ես օգտագործեի 10 օր, 10 օրից հետո գնայի Յամեր եւ կատե անցկացնեի, որ տենան ինչ ա իմ հետ կատարվում։ Ես հիմա արդեն 6-7 ամիս ա օգտագործում եմ անալգին, դիմիտրոլ, օրը 4 անգամ, 3 անգամ երակային, որ մեղմացնեմ իմ գլխացավերը։ Դա ինքնուրույն է ձեզ նշանակել։ Դրանից արդեն սիրտն էլ ա վատանում։ Ինքնուրույն է ձեզ նշանակել։ Հա, ես ինձի։ Ես ինձ կարողանում եմ սրսկել։ Կարողանալ ներարկում անել դեռ չի նշանակում, որ դուք ճիշտ դեղամիջոց եք ընտրել, որովհետև ես ուրիշ հնարավորություն չունեմ, որ դրանից ուրիշ բացի դեղեր առնեմ, որտեղ անալգին, դիմիտրոլը ամենա էժան դեղերն են։ Տիկին Հարությունյան, այս դեպքում արդյոք չի վնասի ավելի իրավիճակում, քան կարող է։ Այսպես է, ուրեմն ուղեղ գնացող իմպուլսները կտրում է ինքը դիմետրոլով, այսինքն դադարում է այն լարված գլխուղեղը, որը խանգարում է իրեն այսօր։ Ինքը գիտակից խելացի մարդ է, ես հիմա արդեն տեսնում եմ երկու խելոք մարդկանց, որոնց բախտը ուղակի չի բերել։ Ես այդպես եմ հասկանում, որ միայն այն, որ ամուսինը զավակին ընդունում է որպես հարազատի եւ ասում է Սարգիսս, դա ընդամենը հարգանքի արժանի։ Ապրես, շատ ապրես։ Եվ երեխեք ջան, այսօրվա ձեր դժվարությունները այնպես չի, որ լուծելի չի։ Ռուզաննա ջան, ես քեզ խոստանում եմ, կնայենք, կտեսնենք որտեղ ինչ ունես ու բոլոր հարցերը կլուծենք։ Գալիս ես Նվերանի բժշկական կենտրոն։ Մենակ այն, որ անալգին դիմետրոլը քեզ օգնում է, ուրեմն դու լուրջ օրգանական խնդիրներ չունես։ Որովհետև եթե լուրջ օրգանական խնդիրներ ունենայիր, անալգին դիմետրոլը չէր օգնի քեզ, բալի ջան։ Հիմա էլ չի էլ ասում։ Հիմա ասեմ, կառուցվածքը տեմպիսին է, որ քո ոտնաթաթերն ու ձեռքերը մրսում են առաջինը։ Ավելի շատ ոտնաթաթերը սառն է լինում, քան տաք։ Բացի գլխացավերից դու հաստատ ոսկրային խնդիրներ էլ ունես, հոդացավեր էլ ունես։ Դա քո գույնն է ասում։ Հասկանալի՞ է։ Էնպես որ միայն գլխացավը չի։ Նույնիսկ խոսք առաջի հերթին հարկավոր է պատճառը գտնել, հետո նոր արդեն մտածել բուժման մասին։ Իսկ դա մենք կարող ենք։ Գալիս ես Նվերանի բժշկական կենտրոն, ես քեզ խոստանում եմ, կդառնաս պրակտիկ առողջ, կպահես քո զավակներին։ Շնորհակալ եմ Տիկին Հարությունյան, ինչպես եւ միշտ, վստահ եմ, որ ցանկացած դեպքում խոստումները իրականություն դառնալու են։ Եվ եթե դուք իրականում ուզում եք առողջ ընտանիք ունենալ ամենաուղիղ իմաստով, առաջին հերթին ձեր առողջությունը պիտի հետևեք, որովհետեւ եթե դուք ունեք մեծահասակ արդեն տղա Սարգիսը եւ ունեք մանկահասակ երկու երեխանա, երեխաներ 4 ու 2 տարեկան, ապա նրանց գլխից պետք է անպակաս լինել։ Տիկին Մարգարիտա, ինչ որ բան եք ուզում ասել։ Ես մի բան ուզում ասեի, կներեք, բայց ես ձեզ այդ համամիտ չեմ, որ բախտ չունեն։ Նայած թե բախտը ինչա նշանակում։ Իհարկե կյանքում ամեն բան չի այնպես ստացվում, ինչպես մենք ենք ուզում։ Ես ոչ թե բախտ չունեն, ուղղակի իրենց բախտը չի բերել այսքան տեղը։ Որ հարցում, հա, գլխացավի նկատի ունեք։ Ես կարծում եմ, որ մենակ գլխացավի հարցում բախտը չի բերել, իսկ մնացած հարցերում տեսեք, Ռուզաննան ունի չտեսնված հարաբերություններ սկեսուրի հետ, նախկին ամուսնու բարեկամների հետ, դա մեր իրականությունում այդքան էլ հաճախ չհանդիպող երևույթ է։ Տվել է հնարավորություն տղամարդուն, որը գտնվել է ճաղերից այն կողմ, կյանքը նորից սկսելու, զրոյից սկսելու, իրանք շատ բախտավոր են, պարզապես սոցիալական պայմանները, իսկ այսօր մենք բոլորս այնպես չենք ապրում, ինչպես կցանկանանք, բոլորիս կյանքի որակի վրա ազդում է մեր սոցիալական պայմանները, հետևաբար դրանից ընկճվել, հուսահատվել պետք չի։ Պարզապես փորձեք այդ սոցիալական շրջանից մի քիչ դուրս գալ, ավելի կյանքի մյուս հետաքրքրությունները, հաճույքները, դուք այն ամենը, ինչ որ այսօր ունեք, փորձեք դրանից հաճույք ստանալ։ Ոչ թե ընդունեք, որ այդպես էլ պետք է լիներ, այ անթադ գնահատեք այն, որ ձեր կողքը այն տղամարդն է, որը ընդունել է ձեր երեխային։ Շատ հայրեր նույնիսկ իրենց սեփական երեխաներին չեն ընդունում եւ լքում են։ Ուրախացեք, որ ունեք սկեսուր նման, ուրախացեք, որ մարդիկ, որոնք եղել են ճաղերից այն կողմ, ձեր առաջի ամուսնուն էլ դուք գովեցիք, հասկանում եք, սա եւս մեկ օրինակ է, որ մենք հնարավորություն տանք այն մարդկանց, ովքեր դատապարտված են, չհուսահատվեն եւ հույսները չկտրեն։ Տեսեք ինչ պատմությունը ասում էր, որ բանտում բռնված գողերն ու ավազակներն են, կյանքում չբռնվածները։ Համամիտ եմ։ Իհարկե,
չի կարելի մարդկանց։ Այնպես որ մեր երիտասարդը պաստորեն առանց հանցանքի հայտնվել է ճաղերի ետևում։ Հնարավոր է կյանքում։ Ընդամենը ուսալքված լինելու պատճառով։ Բայց սա… Տիկին Հարությունյան, բայց միևնույն ժամանակ ձեր խոսքը որպեսի հորդոր չլինի այլ տղաների, հա, երիտասարդների, որոնք ընկերների հետ պատրաստ են գնալու նման քայլերի, ի վերջո ոչ միշտ է, որ ավարտն այսպեսին կարող է լինել, եւ սա իրականում բացառություն է, ոչ թե օրինաչափություն։ Իհարկե։ Ռուզանա, ինձ զարմացրեց ձեզ մի արտահայտությունը, որ ժամանակին թույլ եք տվել բարձրաձայնել, այն էլ ամուսնուն, ասել, որ եթե օրից մի օրի արթնանաս ու ինձ չգտնես, կփնտրի ինձ նկուղում, նկուղում, այո։ Խոսքը ինքնասպանության մասն էր, ինչի եք ընդհանրապես մտածում։ Դե ամուսինս էլ է հիվանդ, պրոբլեմներ ունի։ Ինքնասպանությունը ձեզ ի՞նչ է անելու։ Չի աշխատում լիարժեք։ Ի՞նչ է անելու ինքնասպանությունը, երբ որ դու վերջտակ… Որ ամեն ինչից պրծնեմ, ոչ լսեմ, ոչ տենամ, թե երեխեն ոնց ասում, հաց տուր ուտեմ։ Իսկ երեխաները։ Ամեն ինչ բան ես ունի, մենք չունենք։ Իսկ երեխաները։ Ուզում եք… Այդ բան չէի մտածում ոչ մի բան։ Իսկ հիմա ի՞նչ եք մտածում։ Եթե օրինակ գնաք այդ քայլին, գնայիք, ի՞նչ էր լինելու ձեր երեխաների հետ։ Չգիտեմ։ Ռուզանա ջան, մարդիկ տարիներով բուժվում են, որ մեկ զավակ ունենան։ Չի կարելի, դու իրավունք չունես։ Վերջերս հրավիրված էի Փարոս կամերային երգչախմբի համերգին, գիտեք, այնտեղ բոլորը հաշվանդամներ են, ու ես այնքան ուժ ստացա այդ մարդկանցից, հասկանում եք, նրանք այնքան ուժ ունեն, որ նույնիսկ շարունակում են ապրել, շարունակում են այս ծանր սոցիալական պայմաններում գոյատևել եւ նույնիսկ զբաղվում են իրենց սիրած գործով։ Տիկին Մարգարիտա, դուք դա մեկ համերգային երեկոյի ընթացքում եք հասցրել զգալ։ Ես 7 օր կենցաղ եմ կիսել այդ մարդկանց հետ, մանավանդ ճանապարհ գնալով։ Իրականում դա հզոր ուժի եւ կարողության մասն է միայն խոսքը։ Ես ուզում եմ ասեմ, որ դուք ասում եք առողջություն չունի։ Ռուզաննա ջան, ձեր առողջությունը ոչինչ չի պատահել, ընդամենը մի փոքր բուժման բուժում պիտի անցնեք։ Գնահատեք ձեր առողջությունը, գնահատեք ձեր սերը, գնահատեք ձեր երեխաներին, ձեր հաճույք ստացեք ամեն ինչից։ Ինչպես կարելի է այդ մի փոքր գլխացավի պատճառով ինքնասպան լինել։ Ես ուղղակի չեմ հասկանում, կներեք, բայց ի վերջո մեզ այս յուրաքանչյուր մեր դիտակետից է կարողանում նայել իրավիճակին, բայց երբ որ մարդ գտնվում է շատ ավելի սևի մեջ, չի կարողանում տեսնել այն լույսը, որը կա, կամ որ կարող է լինել, ու միակ բանը մթության մեջ աչքերը փակելը ու ասել, որ աչքերս փակես, դրա համար է մթությունը, արկածի ինչով է պայմանավորված նման տեսակ իրավիճակներում ինքնասպանության փորձը։ Դե բնականաբար ոչ ռացիոնալ մտածելակերպով, առաջին հերթին նույն իրան նևրոզը հենց դրանից է, որ իրան գցում է ներքին կոնֆլիկտի մեջ։ Նախ մի բան, հա, երբ որ ստուգում անցնի եւ օրգանական ոչ մի խնդիր չլինի, եթե միայն նևրոզ լինի, կգա կես առանց տեղերի ձեզ կբուժեմ ձեր նևրոզը, այդ մեկ։ Երկրորդը փոխեք ձեր մտածումները կյանքի նկատմամբ, նո այդ հարցում էլ կօգնենք, որովհետև փախուստով խնդիրը չի լուծվում։ Յուրաքանչյուր իրավիճակ, տեսեք մարդիկ ինչ են մտածում, հա, եթե սա այսպես չլիներ, այս խնդրը չէր լինի կամ այդպես։ Արկածի, ինչ է նշանակում փոխել, եթե կարելի մի օրինակ ընդամենը։ Ճիշտ եւ սխալ մտածելակերպի, եթե սա ասենք չլիներ, այսպես չէր լինի։ Կամ, նո, եթե ես առողջություն ունենայի, ես առավոտները կվազեի, հա, եթե ես լավ աշխատանք ունենայի, ես շատ կաշխատեի։ Դա սխալ մտածելակերպա, ճիշտը որն է, ես պետք է առավոտները վազեմ, որ առողջություն ունենամ, ես պետք է շատ աշխատեմ, որ լավ աշխատանք ունենամ եւ այլ։ Իսկ այն ինչ վերաբերում է իրավիճակներին, եթե ձեզ թվում է, որ դուք այս պահին գտնվեիք այլ իրավիճակում եւ այնտեղ պրոբլեմ չեր լինելու, չկա այդպիսի բան, ցանկացած իրավիճակ ունի իր պրոբլեմը, որը պետք է հաղթահարվի։ Այսինքն եթե պրոբլեմ չկա, եթե մարդուն գցեն այնպիսի իրավիճակի մեջ, որ ինքը պրոբլեմ չունի հաղթահարելու, իր օրգանիզմը կպայթի, հա, ուղղակի, որովհետև անգործությունը առաջին ստրեսն է։ Մեզ թվում է, թե որ մենք ոչ բան չունենանք, անելու շատ հանգիստ կլինենք։ Այնինչ աճը մեր գենետիկ կոդի մեջ է, մենք պետք է անընդհատ աճենք, անընդհատ ինչ-որ բան անենք, որպեսզի աճենք։ Ծառը, որ չի աճում, ինքը չորանում է։ Դրա համար փորձեք անընդհատ ոչ թե փախնել խնդրից, այլ լուծել խնդիրները եւ ձեր կերպել ինքնավստահությունը։ Մենք կօգնենք իհարկե ձեզ։ Օֆիցիան տարբերակներին ու լուսման հնարավորություններին մենք կվերադառնանք փոքր դաթարից հետո երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում կրկին հերոմի գնացել։
Հայկական հեռուստատեսության պատմության մեջ միակ սոցիալական թոք շոուն ավելի քան 4 տարի վեր է հանում հասարակական ամենատարբեր շերտերի խնդիրներ։ Դրանց իր հերթին փորձում է լուծում գտնել կիսաբաց լուսամուտներ բարեկորցական հիմնադրամը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին ու վերադառնալով, այո, լսում եմ ձեզ, Տիկին Դրի Յուրիևնա։ Այս պատմությունը լսելիս նման տպավորություն ունեցա։ Ընտանիքը, այսինքն մեր հերոսուհու կյանքը բավականին հագեցած է դժվարություններով, հա, դժվար է, բայց լույսեր կան։ Եվ այդ ամեն ինչում կան կարմիր գծի նման անցնում է հերոսուհու կամային առանձնահատկությունները, այսինքն հերոսուհին շատ ուժեղ է։ Նա երկու անգամ կարողացել է ամուսնանալ և շատ ծանր ճակատագրերի տեր տղամարդկանց հետ։ Նա կարողացել է հրաշալի ընտանիք կազմել երկու անգամ։ Փորձենք մի քիչ էլ ուժեղանալ այսուհետև։ Ես իհարկե հասկանում եմ ձեր ոգևորը խոսքերը, բայց մի տեսակ դժվար է, երբ որ դու ապրում ես բարի ամենաուղիղ իմաստով վերջին մի քանի շաբաթները մթության մեջ, որովհետև ֆինանսի պատճառով չունես էլեկտրաէներգիա, եկել են, վանջատել են։ Մի քիչ դժվար է, երբ որ յուրաքանչյուր առավոտ քեզ երեխաներիցդ երեքն էլ սոված աչքերով նայում են ու հիմա չեն աշխատում մեր հերոսները։ Ինձ մի հարցրեք իրենց։ Հիմա դուք չեք աշխատում, որևէ բանով չեք զբաղվում։ Ինչն է խնդիրը։ Առողջական խնդիրներ են, թե գործ չունեք։ Առողջական։ Առողջական խնդիրներ։ Լավ, իսկ Խաչատուր, շաբաթը մի քանի անգամ, բայց դուք ավտոլվացման կետում եք։ Ավտոլվացման կետ ենք անցում են։ Ահա։ Այսինքն դեղի աշխատողի հետ փոխարինում եմ 3000-4000 բերում եմ տուն։ Օրական։ Օրական։ Այսինքն շաբաթվա ընթացքում 8000 դրամ է ձեր ընտանիք լավագույն դեպքում մտնում։ Ձեր ամենաթանկ կապիտալը ձեր ընտանիքն է, որ դուք այսքան սիրուն կազմել ու կառուցել եք։ Իսկ առողջականը նորից եմ ասում, Խաչատուր, Ռուզաննա, կգաք, ես ձեզ խոստանում եմ, 10 օրից 2-ըդ էլ լավ կլինեք ու կսկսեք աշխատել։ Շնորհակալ եմ։ Ռուզաննա, վարսավիրությունը դա ձեր ցանկությունն էր որպես մասնագիտություն ընտրել։ Եթե հնարավորություն լինի կաշխատեք։ Բա երեխաները մանկապարտեզ չեն մնա։ Ինչի՞։ Տղա շատ կապնված է իմ հետ։ Չէ, դա արդեն դասյարակությունից է գալիս ու ինձ թվում է Տիկին Զինան պիտի խոսի դրա մասին, թե ինչ կերպ պիտի երեխաներին ինքնուրույն դարձնել ու այս դեպքում միչև չկարողանամ ես իրանց լիարժեք ապահովեմ ամեն ինչով, ես չեմ կարա թողել իրանց տանը։ Չէ, կարող դեր մայրիկի մոտ թողնել, չէ՞ որ դուք մայրիկ։ Չէ, ինքն էլ առողջություն չունի։ Մայրիկն էլ առողջություն չունի, այսինքն փոքրը, որ 2 տարեկան է, չի կարող, թե 4 տարեկան տղան չի կարող։ Աղջիկը շատ չար է։ Որ աղջիկը տղան լինի, տղան աղջիկը լինի։ Իսկ Խարբերտում մանկապարտեզ կա, հնարավորություն չկա։ Չէ, մեր մոտ չկա, բայց մեր երեխաները իրենք չեն վերցնում։ Այսինքն մանկապարտեզի հենց ինքն։ Խալբեդանը, մեր դաչաներն է, ամառանոցներն է։ Մենք գտնվում ենք Շենգավիթի շրջանում, դա պատկանում է Մասիսի շրջանին։ Էնպես որ միանգամայն պարզա, որ մանկապարտեզ գտնելն էլ այդքան հեշտ բան չի, այսօր համընդհանուր դժվարություն է եւ Խարբերտում էլ առավել եւս, բայց մյուս կողմից էլ հասկանում եմ, որ աշխատանքը ձեզ նույնպես շատ ու շատ տարբեր տեսակի խառը հոգեվիճակներից կփրկեր, որտեղ զբաղված մարդը միշտ ավելի քիչ է նեգատիվի մեջ ընկնում։ Զբաղված եղեք, զբաղվածությունը դա ամենաէժան դեղամիջոցն է եւ շատ լավ ապակինում է։ Բայց քանի որ ինձ հնարավորություն է տրվել, որ ես ձեզ 1-2 բառ ասեմ, ասեմ հենց այն առաջի բառը, որից հետո անմիջապես համակրանք զգացի ձեր ընտանիքի հանդեպ։ Ձեր ամուսինը ասեց, ես արդեն խոստացել էի Ռուզաննային, որ մենք միասին ենք լինելու։ Այսօր շատ քիչ տղամարդիկ կան, որոնք կարողանան իրենց խոստումի հետևից գնալ։ Եվ հիշում եմ, երբ գալիս է սեպտեմբերը խոսքը, ֆիլմը, երբ Արմեն Ջիգարխանյանը ասում է, եթե մեր ազգի տղամարդը խոսք է տվել, նա պետք է անպայման կատարի։ Եվ բայց Ռուզաննա ջան, մի փոքր չհավատացի, որ դուք լրջորեն մտածում եք ինքնասպանության մասին, կարծես թե դա շատ վարկյանական թուլություն է, եւ մի փոքր նույնիսկ սրա մեջ շինծու բան եմ տեսնում, երևի դուք էլ ձեզ թույլ եք տալիս թույլ լինել, դա կլինի ձեր կողմից փոքր օգուտություն։
Լքել երեխաներին, ամուսնուն եւ թողնել այն վիճակի մեջ մենակ նրա համար, որ ձեր գլուխը պրծացնեք, հավատացեք, ինքնասպանությունից հետո երջանկություն չի գալիս։ Թեպետ ես գիտեմ, որ հաճախ դա մոտիվ է, մարդը ասում է՝ «Դե կհանգստանամ, կմեռնեմ, կպրծնեմ»։ Դա իրականում կլինի շատ մեծ փոքրոկություն։ Ձեզ հարգելի Խաչատուր ասեմ, չնայած որ բոլորիս կյանքի փորձը եւ այդ թվում ես նույնպես բացառություն չեմ, բերել է այն բանին, որ այո, ձախորդ եւ անհաջողակ պահերին մենք համարյա թե ընկերներ չենք ունենում, բայց հավատացեք, կան այդ ընկերները, պարզապես նրանք քիչ են եւ չեն երևում։ Զարմանալի այնքանով, որ սա այն թեման է, որին շատ հուզեց լավ իմաստով, որովհետեւ ես արդեն քանի րոպե ան նստած եմ, ձեզ եմ նայում եւ հիանում եմ ձեզանով։ Հիանում եմ ձեր արտաքինով, հիանում եմ ձեր համեստության, հիանում եմ ձեր կազմակերպվածության, այս ամեն ինչը, դուք այնքան լավ լիցքեր փոխանցեցիք ինձ, դուք եւ ձեր ամուսինը, այսինքն ես ձեզ նայում եմ որպես մի մարդ։ Գիտեք ինչ, դժվարություններ բոլորս ունենք եւ շատ ենք ունեցել եւ ունենք, Աստված տա որ ամենի, բայց ինքնասպանությանը դիմել դա մի քիչ երեխայական բան է, մտնեից այդ հանեք այդ բանը, որովհետեւ դուք այն անձնավորությունն եք, որ արդեն ձեր տարիք, մինչև ձեր տարիքում, այսինքն քանի տարեկան եք? 34. 34 տարեկան եք, 34 տարեկան մինչև, ինչքան դուք դժվարություններով եք անցել միջով։ Եվ գիտեք ինձ ինչը զարմացրեց, որ երբ որ դուք խոսում եք ձեր ամուսնու մասին առաջի, դուք ինքան լավ եք խոսում, ինձ թվում է, որ ընդհանրապես ձեր մեջ չարություն չկա, դուք անչափ բարի անձնավորություն եք, դուք բոլորի մասին խոսում եք միայն լավը, դա ես իհարկե ողջունում եմ ձեզ, դուք ինքան ուժեղ պետք է լինեք, որտեղ դուք այնքան բաների միջով եք անցել, որ դուք այսօր նստած եք այս տաղավարում, ուրեմն դուք այս ամեն ինչներ կհաղթահարեք, եթե ձեր միակ պատճառը դա առողջական վիճակն է, Տիկին Հարությունյան, հա՞, Տիկին Հարությունյանը ձեզ ասեց, որ անպայման այդ հարցերը կլուծվեն, դուք էլ ուրիշ, եթե սոցիալական վիճակն է, չեք աշխատում, ես շատ լավ եմ ձեզ հասկանում, բայց եթե ձեր առողջականն է առաջնահերթը, ուրեմն բուժվեք, 10 օրից 2 շաբաթից հետո ոտքի կկանգնեք եւ ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնեք, լույս բացվելու է, արդեն բացվել է, որովհետեւ նման ընտանիքներ մեզ մոտ այս վիճակում շատ հազվադեպ են լինում։ Ես ցանկանում եմ ձեզ առողջություն, երջանկություն, Աստված ձեզ հետ։ Հալելույա։ Ուրեմն ազնվագույն զգացմունքներ դուք ունեք, եւ այս պահին ես հիշեցի մի շատ հայտնի երգի տողեր, ձախորդ թորերը ձմռան նման կուգան ու կերթան։ Մեզ միայն սա է մնում, ձեզ օրհնություն եւ միայն հաջողություն։ Ձմեռն արդեն ետևում է, ամառվա շոգ ամիսներն ենք վայելում, բայց հուսամ ձեր երկի հիշած տողերը շատ ավելի արագ իրականություն կդառնան, քան այսօրը։ Արկադի։ Լավ, ես մի փոքր ավելացումներ անեմ։ Ես նոր ասում եմ արտակին հանգամանքների վրա մի դրեք շեշտը։ Դուք ասում եք, մինչև լիարժեք ինչ որ բան չլինի, ես երեխաներին չեմ տա մանկապարտեզ։ Դուք տվեք, հետո կտեսնեք ոնց է լինում։ Եթե ոչ մի բան չես անում, ոչինչ չի փոխվելու։ Պետք է ինչ որ բան անել։ Եվ ես մի փոքր օրինակով փորձեմ հասկանալ։ Դուք ասում եք, որ չեք կարող երեխաներին թողնել, բայց միևնույն ժամանակ մասնագիտություն ունեք, որ տարածված է եւ յուրաքանչյուր շրջանում դուք կարող եք այն տնային աշխատանք որպես անել, այցելուները տանը ընդունելով։ Երբեւե փորձել եք դա կազմակերպել, օրինակ նույն այդ ավանի բնակիչներին առաջարկելով ձեր վարսավիրական կարողությունները։ Չէ, չեմ կարող։ Ինչի՞։ Որտեղ մեկը գա հարկային, շուտ կնգնի, լուրը կտարածվի։ Չեմ կարա։ Հա, բայց ես ով ասում խուսափեք հարկայինից, այդ հարկն էլ վճարեք, ոչինչ։ Ախր դուք չեք հավատում, դուք պետք է ինչ-որ բան անեք, որ տեսնեք արդյունքը։ Ուղղակի sense նստած թեորիապես մտածելով, որ էսա էսպես անեմ, էսպես կլինի ու չանել, միայն միևնույնն է, ոչ մի փոփոխություն չի տալու։ Ներողություն, բայց կան շատ վարսավիրներ, որոնք գնում են տնային այցելություններ են անում եւ ոչ թե իրենց տուն են հրավիրում, դա նույնպես հարկային դաշտ է ներ։ Իհարկե, եթե դու գումար ես աշխատում, բայց ես մինչեւ որս կներես բավականին մարդկանց եմ ճանաչում ու ոչ մեկը։ Դուք հիմա հայտարարություն եք տալիս ոստիկանության եւ հարկային տեսության համար, ասած դիվիդիդ։ Քանի որ Ռոզաննա շատ զգուշ մարդ է եւ ունի ներքին վախեր, դրա պատճառն են եմ հասկանում, քանի որ նրա կյանքով անցել են 1-2 տղամարդիկ, որոնք կարծեք թե պատահական
բավական են ընկել օրինազանց մարդկանց ցուցակը։ Ռուսանա ջան, ձեր հետ դա չի կատարվի։ Ես կարծում եմ, որ եթե դուք ձեր ավանում օրը 5-ից 6 հոգու մազերը հարդարեք 500 դրամով, հազիվ թե գտնվի այն հարգայինը, որ գա ձեր մոտ։ Ես ուրախ կլինեմ, եթե դուք այնպես աշխատեք, որ հարգայինը պահանջատեր լինի։ Եվ այդ դեպքում ես գիտեմ, դուք օրինազանց չեք լինի, փոխեք ձեր գիտակցությունը։ Այո, ինչ որ մի պահի մենք պետք է մեր մեջ փոփոխություն կատարենք, որ կյանքը փոխվի, որտեղ նույն գիտակցությամբ ինչով դուք եկել եք փակուղու մեջ, նույն գիտակցությամբ դուք չեք կարող իրավիճակը փոխել։ Պետք է ձեր գիտակցության, ձեր մտածողության մեջ փոփոխություն կատարեք։ Ամեն օր առավոտյան վեր կացեք եւ ասեք, ես կարող եմ։ Գրեք պատին կպցրեք, ելով եթե ոչ ես, ել երբ, եթե ոչ հիմա, եւ ձեր կյանքը կփոխվի։ Եվ մի բան էլ Խաչատուրին, հա, ելով եթե ոչ դուք Արկադի, ել երբ, եթե ոչ հիմա։ Կարճ կասեմ, լավ, ընկերների մասին։ Ընկերներ ունեցեք։ Եթե մարդ իրանից ինչ-որ բան ներկայացնում, ան ունենում է եւ ընկերներ, եւ ճշնամիներ։ Ոչ վախեցեք ճշնամի ունենալուց, ոչ խուսափեք ընկեր ունենալուց, որտեւ միայնակ մարդը ինքը նույնպես շատ դժվարությամբ կարող է ինչ-որ բան անել։ Ճիշտ է, առաջին քո ընկերը պետք է լինի քո կինը, հետո քո երեխաները եւ այլն, բայց համենայն դեպս մի խուսափի ընկերներ ունենալուց։ Շոփվի։ Ընկեր չկա։ Հա, ամեն ինչ էլ կա կյանքում։ Չէ, կա ընկերներ ունենալու վատ փորձ եւ կարող է լինել նաեւ դրա լավը։ Շատ ու շատ ընտանիքներ ժամանակը ցույց կտա։ Նյութական բազա ունեն, առողջություն ունեն, բայց ամուր ընտանիք չունեն ու իրենք դժբախտ մարդիկ են։ Դուք բախտավոր մարդիկ եք։ Դուք ունեք ամուր ընտանիք, ունեք 3 զավակ։ Էնպես որ դուք ամենաունևոր մարդն եք այսօր այս երկրի երեսին։ Ընդամենը Աստված սիրում է գործարարին։ Անկամ Աստված սիրում է գործարարին։ Ռուզանա ջան, դու պետքա կոնկրետ ընտանիքի հոգին մայրն է։ Եթե դու խեղճացար, բոլորը կխեղճանան։ Իսկ դու ամուր աղջիկ ես, միայն են որ երկրորդ անգամ նորից համարցակվել ես ճաղերի ետևից դուրս եկած մարդու հետ ամուսնանալ, ուրեմն ամուր աղջիկ ես, ուրեմն դնում ես կոնկրետ պլանը, թե դու ինչպես պետք է քայլես առաջ ու քայլում ես առաջ։ Իսկ առողջությունը նորից եմ ասում, կապահովենք։ Տիկին Մարգարիտա, եւ լսում եմ ձեզ իհարկե։ Ռուզանա, իմ կարծիքով քո ինքնագնահատական նացածր, իսկ դու դա բարձրացրու։ Ամեն առավոտ արթնացիր ու հիշիր, թե որքան է քեզ սիրել կեսուրդ։ Եվ սիրում, եւ բացառիկ դեպք է, որ եկել են սկեսուրիցը տեն խնդրել քո ձեռքը։ Սա պատմություն է, որը որ պիտի քեզ ուշ տա, հասկանում ես։ Դու գնահատիր, որովհետեւ դու ես լավը, եթե դու լավը չլինեիր, սկեսուրդ երբեք նման վերաբերմունք քեզ չեր ցուցաբերի եւ չեր ընդունի քո երկրորդ ամուսնությունը, եւ ընդհանրապես այն բոլոր ձեռքբերումները, որոնք դու ունես, չեր լինի։ Դա զուտ քո էության դրսևորումներից է։ Դրա համար դու ինքդ քեզ գնահատիր եւ քո ինքնագնահատականը բարձրացրու։ Այդ դեպքում արդեն քո մոտ կյանքը ամբողջությամբ այլ երանգներով, այլ գույներով կլինի։ Խաչատուր, ես էլ վերջաբանը ասելով ուզում եմ խշեշտը դնել հատկապես ընկերների մասին քո պատկերացումների վրա։ Միանշանակ ճիշտ ես, եթե ունես այդ փորձը, ապա ունես այդ դատողությունը անելու հնարավորություն, բայց այսօր ես, իդեմս կիսաբաց լուսամուտների ընտանիքի մի անդամ, կարող եմ առաջարկել դառնալ ձեր ընտանիքի ընկերը, եթե դուք մեզ կընդունեք որպես ընկերներ։ Եվ խոսք եմ տալիս, որպես ընկեր հաստատ որքանով կկարողանանք ձեր կողքը կընդունենք, ու գուցե ժամանակից, երբ որ մենք կհանդիպենք, դուք ունենաս արդեն որոշակի ուրիշ պատկերացումներ ընկեր բարի հասկացողության եւ դրա նշանակության մասին։ Իսկ հիմա դուք որպես լավագույն ընկերներ, իսկ ավելի լավ որպես ամուսիններ, հայր ու մայր երեխաների, ուզում եմ որ առողջ լինեք, ինչը խոսք տվեցին, եւ հաջորդ հանդիպումը մեր ձեր ավելի ժպտասող աչքերով լինի։ Շնորհակալ եմ այստեղ գալու եւ պատմությունը հանրային դարձնելու համար։ Ձեզանից էլ մի խնդրանք ունեմ, հարգելի հեռուստադիտող, եթե ունեք հնարավորություն, ապա կիսեք այդ հնարավորությունը գուցե այսօրվա հյուրերի հետ, արձագանքեք նրանց խնդրին։ Շնորհակալություն, 060 53 17, այսօր այսքանը, կհանդիպենք ցտեսություն։